Երբ 1989 թվականի հունվարի վերջին օրերին Մոսկվայի Մաքսատան պահեստներում հայտնաբերվեցին 12 կնիկված տուփեր, նշված Ֆրանսիայից հումանիտար օգնություն Հայաստանի համար մակագրությամբ, ոչ ոք չկարողացավ բացատրել, թե ինչու են դրանք մնացել այստեղ 3 ամիս։ Փաստաթղթերը ցույց էին տալիս, որ բեռը պետք է հասներ Երևան դեռևս դեկտեմբերի երկրորդ կեսին, երբ Սպիտակի ավերակներում դեռ փնտրում էին վերջին վերապրածներին։ Բայց ինչ-որ մեկը հրամայել էր կասեցնել բեռը սահմանին։ Ինչ-որ մեկը որոշել էր, որ այդ տուփերը չպետք է հասնեն իրենց նշանակման վայրը։ Երբ վերջապես բացեցին դրանք, ներսում գտան բժշկական սարքավորումներ, որոնք կարող էին փրկել հարյուրավոր կյանքեր, եթե ժամանակին հասնեին։ Բայց ամենաշոկային բացահայտումը եղավ այն, որ տուփերից մեկում գտնվող ցուցակը, ստորագրված Շարլ Ազնավուրի անձնական օգնականի կողմից, պարունակում էր ավելի քան 30 անուն։ Սրանք մարդիկ էին, ովքեր պետք է ստանային այդ օգնությունը անմիջապես։ Ովքեր էին այդ մարդիկ։ Ինչու է այդ ցուցակը մնացել կնիկված տուփի մեջ, երբ դրա պատճենը պետք է լիներ Երևանում։ Եվ ամենակարևորը, ով էր այն մարդը, ով ուներ բավարար իշխանություն, որպեսզի կանգնեցնի Ազնավուրի օգնությունը սովետական սահմանին։ Այդ տուփերի պատմությունը սկսվում է ավելի վաղ, երբ աշխարհահռչակ շանսոնիեն, ով իր ողջ կյանքում երգել էր սիրո եւ կորստի մասին, առաջին անգամ իր կարիերայում լռեց բեմի վրա։ Դա տեղի ունեցավ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին, երբ նրան հասավ լուրը Սպիտակի աղետի մասին։ Ազնավուրը այդ օրը ելույթ ուներ Փարիզի Օլիմպիայում, բայց երբ նրա օգնականը մտավ հանդերձարան եւ ցույց տվեց հեռուստատեսային կադրերը, երգիչը պարզապես նստեց աթոռին եւ սկսեց լալ։ Ականատեսները հիշում են, որ նա կրկնում էր միայն մեկ բառ. ինչպես, ինչպես, ինչպես։ Այդ գիշեր նա չելավ բեմ։ Փոխարենը նա կանչեց իր ամենամոտ ընկերներին եւ հայտարարեց, որ պետք է անի ինչ-որ բան, ոչ թե որպես աստղ, այլ որպես հես հայ։ Բայց նույնիսկ այդ պահին նա չգիտեր, որ իր բարեգործական ջանքերը կդառնան խաղաքարտ ավելի մեծ խաղում, որտեղ խաղացողները նստած էին Կրեմլում եւ Երևանում, եւ որտեղ կանոնները գրված էին ոչ թե մարդկայնությամբ, այլ իշխանությամբ։ 3 օր անց Ազնավուրը հավաքեց ֆրանսիական շոու բիզնեսի ամբողջ էլիտան։ Նրանք գրանցեցին երգ, որը կոչվեց Pour toi Arménie, քեզ համար Հայաստան։ Այդ երգը դարձավ ոչ միայն երաժշտական երևույթ, այլև հզոր ֆինանսական գործիք։ Վաճառքից ստացված յուրաքանչյուր ֆրանկ պետք է ուղղվեր Հայաստան, բայց այստեղ է, որ պատմությունը ստանում է իր առաջին խորը ճակ։ Երբ առաջին միլիոնները սկսեցին հավաքվել, Ազնավուրի թիմը բախվեց անսպասելի խնդրի։ Սովետական իշխանությունները պահանջեցին, որ ողջ օգնությունը անցնի Մոսկվայի միջոցով, ոչ ուղակի փոխանցում Երևան, ոչ անկախ Բաշխում։ Ամեն ինչ պետք է կարգավորվեր Նիկոլայ Ռիշկովի գլխավորած հանձնաժողովի միջոցով։ Ազնավուրի իրավաբանները զգուշացրին նրան։ Նրանք ասացին. «Շարլ, եթե դուք ուղարկեք գումարը Մոսկվա, դուք երբեք չեք իմանա, թե որտեղ է այն իրականում գնում»։ Բայց ինչ կարող էր անել երգիչը։ Մերժել օգնությունը, քանի որ համակարգը կեղտոտ էր։ Թե խաղալ ըստ նրանց կանոնների, հույս ունենալով, որ գոնե մի մասը կհասնի իր ժողովրդին։ Հունվարի 11-ին 1989 թվականին Ազնավուրը տվեց իր առաջին մեծ հարցազրույցը Այրենիքի ձայն թերթին։ Այդ հարցազրույցում նա խոսեց իր ծրագրերի մասին, ոչ միայն անմիջական օգնություն ուղարկել, այլև ստեղծել երկարաժամկետ վերականգնման ծրագիր։ Նա խոսեց հիվանդանոցների, դերի, դպրոցների, բնակելի տների մասին։ Նա խոսեց հույսի մասին։ Բայց այն, ինչ նա չասաց այդ հարցազրույցում, ավելի կարևոր էր, քան այն, ինչ ասաց։ Նա չնշեց, որ նրա թիմը արդեն բախվել էր առաջին խոչընդոտներին։ Նա չնշեց, որ երբ նրանք փորձեցին ուղարկել առաջին բժշկական սարքավորումները, դրանք կորան Մոսկվայի Մաքսատանը 2 շաբաթով։ Նա չնշեց, որ երբ նրա ներկայացուցիչները հարցրին, ինչու է ուշանում բեռը, նրանց պատասխանեցին տեխնիկական խնդիրներ։ Բայց ո՞րն էր իրական պատճառը։ Արդյոք դա իսկապես տեխնիկական խնդիր էր, թե ինչ-որ մեկը սպասում էր ճիշտ պահին, երբ կարելի կլինի վերահսկել, թե ով կստանա Ազնավուրի ինձաները։ Պատկերացրեք, որ դուք ֆրանսիացի բարեգործ եք, ով հավաքել է միլիոնավոր ֆրանկներ, օգնելու համար մարդկանց, որոնց երբեք չեք տեսել, բայց ում արյունը հոսում է ձեր երակներում։ Դուք ուղարկում եք բեռ, լի դեղորայքով, վիրակապերով, սարքավորումներով, որոնք կարող են փրկել կյանքեր։ Եվ հետո ձեզ ասում են. «Շնորհակալություն, մենք ստացանք այն»։ Բայց երբ դուք հարցնում եք, ում եք տվել, ձեզ պատասխանում են. «Դա գաղտնի տեղեկություն է»։ Սա ճիշտ այն իրավիճակն էր, որի մեջ հայտնվեց Ազնավուրի թիմը 1989 թվականի ձմռանը։ Նրանք ուղարկեցին տասնյակ բեռներ, նրանք ստացան տասնյակ ստացականներ։ Բայց երբ նրանք փորձեցին հետևել, որտեղ է գնում յուրաքանչյուր տուփ, նրանք բախվեցին պատի։
Սովետական բյուրոկրատիան աշխատում էր որպես սև արկղ, ներս մտնում էր օգնություն, դուրս էր գալիս ինչ։ Շնորհակալագրեր, պաշտոնական հաղորդագրություններ, բայց ոչ մի կոնկրետ տեղեկություն, թե ով, երբ եւ ինչ ստացավ։ Այստեղ է, որ մեր պատմության մեջ հայտնվում է մի անուն, որը շատերը չեն հիշում, բայց որը խաղաց կարևոր դեր այս դրամայում։ Նրա անունը Գևորգ Մարտիրոսյանն էր, բարձրաստիճան պաշտոնյա Հայաստանի կոմունիստական կուսակցության ապարատում։ Մարտիրոսյանը պատասխանատու էր արտասահմանյան օգնության համակարգման համար։ Մակերեսորեն նա էր այն մարդը, ով պետք է ապահովեր, որ Ազնավուրի ընծաները հասնեն ճիշտ մարդկանց։ Բայց նրա գրասենյակում աշխատող մի երիտասարդ թարգմանիչ, ով այսօր խոսում է անանուն պայմանով, հիշում է տարօրինակ բան։ Նա հիշում է, որ երբ հասնում էին Ֆրանսիայից փաստաթղթեր, մանրամասն ցուցակներով թե ինչ է ուղարկվել, Մարտիրոսյանը հրամայում էր դրանք թարգմանել, բայց հետո բնօրինակները անհետանում էին։ Նա հիշում է, որ մի անգամ, երբ հարցրեց ինչու են բնօրինակները պահվում առանձին, Մարտիրոսյանը նայեց նրան այնպես, որ նա երբեք այլևս չհարցրեց։ Արդյոք Մարտիրոսյանը պարզապես հետևում էր հրահանգներին, թե նա էր այն մարդը, ով կառուցում էր զուգահեռ համակարգ։ Համակարգ, որտեղ պաշտոնական օգնությունը գնում էր մեկ ուղղությամբ, իսկ իրական օգնությունը մեկ այլ։ Բայց եկեք վերադառնանք այն 12 տուփերին, որոնք գտնվեցին Մոսկվայի Մաքսատանը։ Երբ դրանք վերջապես բացեցին, պարզվեց, որ դրանցից 7-ը պարունակում էին բժշկական սարքավորումներ, ուլտրաձայնային ապարատներ, վիրահատական գործիքներ, անեսթեզիայի համակարգեր։ Սրանք չէին սովորական պարագաներ։ Սրանք էին այն սարքավորումները, որոնք Ֆրանսիայի լավագույն հիվանդանոցները նվիրաբերել էին Ազնավուրի խնդրանքով։ Յուրաքանչյուր ապարատի արժեքը գերազանցում էր հայ բժշկի տարեկան աշխատավարձը տասնապատիկ։ Բայց ավելի կարևորը, այդ սարքավորումները կարող էին փրկել կյանքեր այն ժամանակ, երբ սպիտակի հիվանդանոցները աշխատում էին սովետական դարաշրջանի հնացած սարքավորումներով։ Ինչու էին դրանք մնացել Մաքսատանը 3 ամիս։ Պաշտոնական բացատրությունը փաստաթղթավորման խնդիրն էր։ Բայց մի հին մաքսային պաշտոնյա, ով այժմ ապրում է Ռիգայում, եւ համաձայնվեց խոսել միայն ձայնագրիչը անջատելուց հետո, պատմեց այլ պատմություն։ Նա ասաց, որ այդ տուփերը կանգնեցվեցին ոչ թե փաստաթղթերի պակասի պատճառով, այլ որովհետև ինչ-որ մեկը Մոսկվայից հեռախոսազանգ արեց եւ ասաց. «Սպասեք հատուկ հրահանգների»։ Այդ հրահանգները երբեք չեկան։ 5 տարի անց, երբ Ազնավուրը սկսեց աշխատել Հայաստան համահայկական հիմնադրամի հետ, նա առաջին անգամ իմացավ այդ տուփերի մասին։ Դա տեղի ունեցավ 1992 թվականին, երբ նա այցելեց Երևան եւ հանդիպեց նախկին մաքսային պաշտոնյաների հետ։ Նրանցից մեկը, ով այժմ աշխատում էր անկախ Հայաստանի կառավարությունում, ցույց տվեց նրան ցուցակ բոլոր այն բեռների, որոնք կորել էին սովետական համակարգում 1988-ից մինչև 1991 թվականները։ Այդ ցուցակում էին ոչ միայն Ազնավուրի ուղարկածները, այլև բեռներ Կարմիր խաչից, Եվրոպական միությունից, անհատ բարեգործներից։ Ընդհանուր արժեքը գնահատվում էր տասնյակ միլիոն դոլարով։ Երբ Ազնավուրը տեսավ այդ ցուցակը, նա նստեց եւ լռեց։ Նրա ուղեկիցները ասում են, որ նա լռեց ամբողջ 10 րոպե։ Հետո նա հարցրեց միայն մեկ բան. ովքեր էին այդ մարդիկ, ովքեր արեցին սա։ Պատասխանը, որ նա ստացավ, էր. մենք երբեք չենք իմանա բոլոր անունները, բայց մենք գիտենք, որ դա էր համակարգ, ոչ թե մեկ մարդ։ Այստեղ է, որ մեր պատմությունը դառնում է ավելի խորը եւ ավելի մուդե, որովհետեւ եթե դա համակարգ էր, ապա ով էր կառուցել այդ համակարգը։ Ով էր օգուտ քաղել դրանից։ Եվ ամենակարևորը, ինչպես էր հնարավոր, որ այսքան մեծ գործողություն տեղի ունենար առանց որևէ մեկի ուշադրությունը գրավելու։ Պատասխանը գտնվում է այն բանում, թե ինչպես էր կազմակերպված սովետական բյուրոկրատիան։ Պատկերացրեք բուրգ, որտեղ յուրաքանչյուր հարկ չգիտի, թե ինչ է կատարվում վերևում կամ ներքևում։ Յուրաքանչյուր պաշտոնյա տեսնում է միայն իր փաստաթղթերը, իր ստորագրությունները, իր պատասխանատվությունը։ Եթե բեռը կորում է, դա ոչ թե նրա մեղքն է, նա պարզապես հետևում է հրահանգներին։ Եթե փաստաթուղթը անհետանում է, դա ոչ թե նրա խնդիրն է։ Նա պարզապես փոխանցում է այն վերև։ Այս համակարգում ոչ ոք չէր պատասխանատու, բայց ինչ-որ մեկը վերահսկում էր ամեն ինչ։ Ով էր այդ ինչ-որ մեկը։ Մի հին կագեբեական, ով այժմ ապրում է Իսրայելում եւ համաձայնվեց խոսել միայն անանուն պայմանով, պատմեց մեզ բան, որը լույս է սփռում այս խավարի վրա։ Նա ասաց, որ 1988 թվականին անմիջապես Սպիտակի երկրաշարժից հետո Մոսկվան ստեղծեց հատուկ բաժին, որը պատասխանատու էր արտասահմանյան օգնության ֆիլտրման համար։ Պաշտոնապես այս բաժինը պետք է ապահովեր, որ օգնությունը չի պարունակում անցանկալի նյութեր, քարոզչական գրականություն, արևմտյան լրատվամիջոցներ, կրոնական տեքստեր։
Բայց իրականում այս բաժինը ուներ այլ գործառույթ. այն որոշում էր, թե ով կստանա ինչ։ Եվ ավելի կարևորը, այն ստեղծեց զուգահեռ շուկա, որտեղ ավելորդ օգնությունը կարող էր վաճառվել նրանց, ովքեր կարող էին վճարել։ Այս կագեբեականը հիշում է մի դեպք, երբ ֆրանսիական բեռ, որը պարունակում էր հազարավոր դոզա հակաբիոտիկներ, կորավ Մաքսատանը, բայց 2 շաբաթ անց նույն հակաբիոտիկները հայտնվեցին Թբիլիսիի սև շուկայում։ Ո՞վ էր վաճառել դրանք։ Ո՞վ էր գումարը դրել իր գրպանը։ Եվ քանի հայ երեխա մեռավ, որովհետև չստացավ այդ դեղերը ժամանակին։ Բայց եկեք վերադառնանք Ազնավուրին։ Երբ նա իմացավ այս ամենի մասին 1992 թվականին, նա կարող էր անել 2 բան։ Նա կարող էր հրապարակել այս սկանդալը, պատմել աշխարհին, թե ինչպես են նրա ընծաները գողացվել։ Կամ նա կարող էր լռել եւ շարունակել աշխատել, հույս ունենալով, որ այժմ անկախ Հայաստանում իրերը կլինեն այլ կերպ։ Նա ընտրեց երկրորդը։ Ինչու՞։ Նրա մոտիկ ընկերներից մեկը, ով խոսեց մեզ հետ, բացատրեց. Շառլը չուզեց, որ այս սկանդալը վնասի Հայաստանի պատկերին։ Նա չուզեց, որ մարդիկ դադարեն օգնել, որովհետև կարծեն, թե ամեն ինչ գողանում են։ Նա ընտրեց լռել, որովհետև սիրում էր Հայաստանը ավելի, քան սիրում էր ճշմարտությունը։ Բայց արդյոք դա ճիշտ ընտրություն էր։ Արդյոք լռելով նա թույլ չտվեց, որ այդ համակարգը շարունակի գործել։ Արդյոք կային ուրիշներ, ովքեր տուժեցին, որովհետև նա չխոսեց։ Այժմ 35 տարի անց մենք սկսում ենք տեսնել ամբողջ պատկերը։ Փաստաթղթեր, որոնք գաղտնազերծվեցին 1999 թվականներին, ցույց են տալիս, որ Ազնավուրի դեպքը չէր միակը։ Տասնյակ արևմտյան բարեգործներ, հազարավոր սովորական մարդիկ, ովքեր ուղարկեցին իրենց խնայողությունները Հայաստան, երբեք չիմացան, որ իրենց օգնությունը չհասավ նշանակման վայրը։ Համակարգը աշխատում էր կատարյալ։ Այն վերցնում էր արևմտյան բարեգործությունը, ֆիլտրում էր այն, վաճառում էր լավագույն մասերը եւ ուղարկում էր մնացածը, բավարար, որպիսի պահպանվի տեսքը, բայց ոչ բավարար, որպիսի իրականում օգնի։ Եվ ամենավատը, նրանք, ովքեր տուժեցին ամենաշատը, երբեք չիմացան, որ օգնությունը եկել էր, բայց չէր հասել նրանց։ Նրանք մտածեցին, որ աշխարհը մոռացել է նրանց, բայց աշխարհը չէր մոռացել։ Ինչ որ մեկը պարզապես գողացել էր աշխարհի հիշողությունը։ Արդյոք Ազնավուրը գիտեր այս ամենը սկզբից։ Արդյոք նա կասկածում էր, երբ նրա առաջին բեռները սկսեցին կորչել։ Արդյոք նա փորձեց պայքարել համակարգի դեմ, թե նա ընդունեց այն որպես անխուսափելի։ Եվ ամենակարևոր հարցը. քանի մարդ մեռավ, որովհետև այն օգնությունը, որը պետք է փրկեր նրանց, վերջացավ ինչ որ մեկի գրպանում։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք դեռ փնտրում ենք, բայց մի բան հստակ է. Ազնավուրի պատմություն է ոչ միայն բարեգործության մասին, այլև այն մասին, թե ինչպես են լավագույն մտադրությունները կարող դառնալ զոհ ամենավատ համակարգերի։ Մինչև վերջին պահը ես հավատացի, որ մենք կփրկվենք։ Այսպես է ասում նախկին սպա Ազնավուրի անձնական ներկայացուցիչներից մեկը Երևանում, ում ձեռքերը դեռ դողում են 35 տարի անց։ Այս մարդը, ում անունը մենք չենք կարող հրապարակել նրա անվտանգության պատճառով, ապրեց այն օրերը ներսից։ Տեսավ, թե ինչպես են Ազնավուրի ընծաները հասնում Երևան եւ ինչպես են դրանք անհետանում նախքան իրենց իսկական հասցեատերերին հասնելը։ Նա հիշում է մի գիշեր 1989 թվականի փետրվարի վերջին, երբ նրան կանչեցին Հանրապետության հրապարակի մոտ գտնվող պահեստ։ Ներսում կային տասնյակ տուփեր, նշված ֆրանսիական կնիքներով, բայց երբ նա սկսեց ստուգել ցուցակները, նա նկատեց, որ ինչ-որ բան սխալ է։ Փաստաթղթերում նշված էր 30 տուփ, բայց պահեստում կային միայն 18-ը։ Երբ նա հարցրեց, որտեղ են մնացած 12-ը, պահեստապետը նայեց նրան եւ ասաց. «Դրանք երբեք չեն եկել»։ Բայց ստացականները ցույց էին տալիս, որ դրանք անցել են Մոսկվայի Մաքսատունը 2 շաբաթ առաջ։ Ուրեմն որտեղ էին դրանք։ Ո՞վ էր վերցրել դրանք ճանապարհին Մոսկվայից մինչև Երևան։ Եվ ամենակարևորը, ինչ էր պարունակվում այդ 12 կորած տուփերում, որ դրանք արժանի էին գողանալու։ Այս մարդը պատմում է, որ նա փորձեց հետաքննել։ Նա գնաց Երևանի Մաքսատուն, խոսեց պաշտոնյաների հետ, ցույց տվեց փաստաթղթերը։ Բոլորը ասացին նույն բանը. մենք ստացանք միայն 18 տուփ։ Բայց երբ նա պահանջեց տեսնել ստացականները, նրան ասացին, որ դրանք կորել են արխիվում։ Նա գնաց ավելի բարձր, Հայաստանի կոմունիստական կուսակցության ապարատ, խոսեց Գևորգ Մարտիրոսյանի օգնականների հետ։ Նրանք լսեցին նրան քաղաքավարի, գրանցեցին նրա բողոքը եւ ասացին. մենք կհետաքննենք։ 2 շաբաթ անց նա ստացավ պատասխան։ Հետաքննությունը ցույց տվեց, որ տեխնիկական սխալ է եղել փաստաթղթավորման մեջ։ Իրականում ուղարկվել էր միայն 18 տուփ, ոչ թե 30։ Բայց նա տեսել էր բնօրինակ փաստաթուղթը Ազնավուրի թիմից, այնտեղ հստակ գրված էր 30։ Ուրեմն ով էր փոխել թիվը։ Երբ եւ ինչու։
Այս մարդը ասում է, որ այդ պահից նա հասկացավ, նա բախվել է ինչ-որ բանի, որը շատ ավելի մեծ է, քան պարզ գողություն։ Նա բախվել էր համակարգի, որը պաշտպանում էր ինքն իրեն։ Բայց ո՞վ էր այդ համակարգի գլուխը։ Ո՞վ էր այն մարդը, ով կարող էր հրամայել փաստաթղթերի փոփոխություն, բեռների անհետացում, ստացականների ոչնչացում։ Պատասխանը գտնվում է ոչ թե Երևանում, այլ Մոսկվայում։ 1989 թվականի մարտին Կրեմլը նշանակեց հատուկ համակարգող, մարդ, ով պետք է վերահսկեր ողջ արտասահմանյան օգնությունը դեպի Հայաստան։ Այս մարդու անունը Վլադիմիր Կրյուչկովն էր, ԿԳԲ-ի ղեկավար, մարդ, ով հետագայում կփորձեր հեղաշրջում կազմակերպել Գորբաչովի դեմ։ Ինչու ԿԳԲ-ի ղեկավարը պետք է անձամբ վերահսկեր հումանիտար օգնությունը։ Պաշտոնական բացատրությունը անվտանգության նկատառումներ, բայց իրական պատճառը շատ ավելի կեղտոտ էր։ Կրյուչկովը տեսնում էր Սպիտակի աղետը որպես հնարավորություն ստեղծել համակարգ, որը կվերահսկի ոչ միայն օգնությունը, այլև այն մարդկանց, ովքեր ստանում էին այն։ Պատկերացրեք, դուք գիտեք, թե ով է ստանում արևմտյան դեղեր, ով է ստանում սարքավորումներ, ով է ստանում գումար։ Դուք կարող եք որոշել, թե ով է ապրում եւ ով է մեռնում։ Սա չէր պարզապես իշխանություն, սա էր աստվածություն։ Մի նախկին ԿԳԲ վերլուծաբան, ով այժմ ապրում է Լոնդոնում եւ համաձայնվեց խոսել միայն անանուն պայմանով, պատմեց մեզ, որ Կրյուչկովի գրասենյակը ստեղծեց հատուկ բազա տվյալների, բազա, որտեղ գրանցվում էր յուրաքանչյուր բեռ, յուրաքանչյուր փաստաթուղթ, յուրաքանչյուր անուն։ Այս բազան չէր պարզապես ցուցակ, այն էր քարտեզ, որը ցույց էր տալիս, թե ով է կապված ում հետ արևմտյան աշխարհում։ Եթե դուք ստանում էիք օգնություն Ազնավուրից, դուք ավտոմատ դառնում էիք հետաքրքրության անձ։ ՑԳԲ-ն ուզում էր իմանալ, ինչու է Ազնավուրը ուղարկում օգնություն հենց ձեզ։ Արդյոք դուք ունեք կապեր Ֆրանսիայի հետ։ Արդյոք դուք կարող եք լինել ազդեցության գործակալ։ Այս վերլուծաբանը հիշում է մի դեպք, երբ Երևանի մի բժիշկ, ով ստացել էր ուլտրաձայնային ապարատ Ազնավուրի թիմից, հանկարծ կանչվեց ԿԳԲ-ի գրասենյակ զրույցի։ Նրան հարցրին. ինչպես է նա ճանաչում Ազնավուրի մարդկանց։ Արդյոք նա երբևէ եղել է Ֆրանսիայում։ Արդյոք նա ունի ազգականներ արտերկրում։ Բժիշկը վախեցավ այնքան, որ վերադարձրեց ապարատը։ Նա ասաց. ես չեմ ուզում խնդիրներ։ Այսպես համակարգը աշխատում էր։ Այն վախեցնում էր մարդկանց, որպեսզի նրանք մերժեն օգնությունը, որը կարող էր փրկել նրանց։ Բայց եկեք խոսենք թվերի մասին։ Թվեր, որոնք ցույց են տալիս այս գողության իրական մասշտաբը։ Ազնավուրի թիմը պաշտոնապես ուղարկեց օգնություն ընդհանուր արժեքով մոտ 10 միլիոն ֆրանկ 1988-ից մինչև 1991 թվականները։ Այդ ժամանակ 10 միլիոն ֆրանկը համարժեք էր մոտ 2 միլիոն ամերիկյան դոլարի։ Բայց երբ անկախ Հայաստանի կառավարությունը փորձեց հաշվարկել, թե որքան օգնություն իրականում հասավ վերջնական շահառուներին, նրանք ստացան շոկային թիվ՝ ավելի քիչ, քան կես միլիոն դոլար։ Ուրեմն, որտեղ էր մնացած 1 միլիոն 500 հազար դոլարը։ Սա չէր փոքր գումար։ Սա էր գումար, որը կարող էր կառուցել 2 հիվանդանոց, վերականգնել 10 դպրոց, ապահովել հազարավոր ընտանիքների բնակարաններ։ Փոխարենը այդ գումարը անհետացավ սև անդունդում, անդունդ, որը կոչվում էր սովետական բյուրոկրատիա։ Բայց ով էր վերջնական շահառուն այդ գողության։ Ով էր այն մարդը կամ մարդիկ, ովքեր դրեցին այդ միլիոնը իրենց գրպանները։ Այստեղ է, որ մեր պատմությունը դառնում է դետեկտիվ, որովհետև գողությունը թողեց հետքեր, որոնք մենք կարող ենք հետևել այսօր։ Առաջին հետքը՝ անշարժ գույք։ 1990-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում։ 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում։ 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։ Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում 90-ական թվականների սկզբին, երբ Սովետական միությունը փլուզվում էր, մի խումբ նախկին պաշտոնյաներ հանկարծ դարձան շատ հարուստ։
Նրանք գնեցին բնակարաններ Մոսկվայում 90-ական թվականների, որոնք բացվել էին 1989 թվականին։ Այդ հաշիվներում կային միլիոնավոր դոլարներ։ Ինչպես հասավ այդ գումարը այնտեղ։ Ով էր փոխանցել այն։ Եվ ամենակարևորը, արդյոք այդ գումարը կապված էր Հայաստանին ուղղված օգնության հետ։ Երրորդ հետքը՝ ապրանքների սև շուկա։ 1990-ական թվականների սկզբին Կովկասի սև շուկաներում հանկարծ հայտնվեցին արևմտյան բժշկական սարքավորումներ, դեղորայք, սննդամթերք, բոլորը նշված ֆրանսիական, գերմանական, ամերիկյան ապրանքանիշներով։ Վաճառողները ասում էին, որ դրանք մնացորդներ են հումանիտար օգնությունից։ Բայց ինչպես կարող էր լինել մնացորդ, երբ սպիտակի հիվանդանոցները դեռ աշխատում էին առանց հիմնական պարագաների։ Ճշմարտությունն այն էր, որ այդ ապրանքները չէին մնացորդներ։ Դրանք էին գողացված բեռներ, որոնք վաճառվում էին նրանց, ովքեր կարող էին վճարել։ Մի նախկին սև շուկայի վաճառող, ով այժմ ապրում է Թբիլիսիում, պատմեց մեզ, որ նա անձամբ վաճառել է ուլտրաձայնային ապարատներ, որոնք եկել էին Ֆրանսիայից։ Նա ասաց. «Մենք գիտեինք, որ դրանք նախատեսված էին հիվանդանոցների համար, բայց մեզ ասացին, որ հիվանդանոցները չեն կարող դրանք օգտագործել, որովհետև չունեն մասնագետներ։ Ուստի ավելի լավ է վաճառել դրանք մասնավոր կլինիկաներին»։ Բայց սա էր սուտ։ Հիվանդանոցները ուներ մասնագետներ, նրանք պարզապես չստացան սարքավորումները։ Չորրորդ հետքը՝ փաստաթղթեր, որոնք կորան։ Երբ անկախ Հայաստանի կառավարությունը փորձեց վերականգնել ամբողջ պատկերը, նրանք պահանջեցին արխիվներ Մոսկվայից։ Ռուսական իշխանությունները ասացին, որ շատ փաստաթղթեր կորել են Սովետական միության փլուզման ժամանակ։ Բայց ինչպես կարող էին կորչել հենց այն փաստաթղթերը, որոնք վերաբերում էին Հայաստանին ուղղված օգնությանը։ Արդյոք դա պատահականություն էր, թե ինչ-որ մեկը միտումնավոր ոչնչացրեց դրանք, որպեսզի թաքցնի իր հետքերը։ Մի նախկին արխիվիստ, ով աշխատում էր Մոսկվայի արտաքին գործերի նախարարության արխիվում, պատմեց մեզ, որ 1991 թվականի օգոստոսին, հենց հեղաշրջման փորձից հետո, մի խումբ մարդիկ եկան արխիվ եւ վերցրին տասնյակ տուփեր փաստաթղթերով։ Նրանք ասացին, որ դրանք գաղտնի նյութեր են, որոնք պետք է փոխադրվեն ավելի անվտանգ վայր։ Այդ փաստաթղթերը երբեք չվերադարձան։ Ինչ էր պարունակվում դրանցում։ Արդյոք դրանք ապացույցներ էին գողության մասին։ Բայց ամենաշոկային հետքը 5-րդն է՝ բժշկական գաղտնիքներ։ 1995 թվականին մի խումբ հայ բժիշկներ, ովքեր աշխատել էին Սպիտակում երկրաշարժից հետո, հրապարակեցին զեկույց։ Այդ զեկույցում նրանք գրեցին, որ շատ զոհեր մեռան ոչ թե վնասվածքներից, այլ վարակներից եւ բարդություններից, որոնք կարող էին կանխվել, եթե լիներ բավարար հակաբիոտիկներ եւ բժշկական սարքավորումներ։ Նրանք գնահատեցին, որ գոնե 300 մարդ կարող էին փրկվել, եթե օգնությունը հասներ ժամանակին։ 300 մարդ։ 300 կյանք, որոնք կորան, որովհետև ինչ-որ մեկը որոշեց, որ իր գրպանը ավելի կարևոր է, քան այդ կյանքերը։ Երբ այս բժիշկները փորձեցին հրապարակել իրենց զեկույցը միջազգային մամուլում, նրանց սպառնացին։ Նրանց ասացին. «Եթե դուք շարունակեք խոսել, դուք կորցնեք ձեր աշխատանքը, ձեր ապագան, ձեր ընտանիքի անվտանգությունը»։ Մեծ մասը լռեց։ Բայց մի քանիսը շարունակեցին պայքարել։ Նրանցից մեկը, ով այժմ ապրում է Կանադայում, ասաց մեզ. «Ես չեմ կարող լռել, երբ գիտեմ, որ երեխաներ մեռան, որովհետև ինչ-որ մեկը գողացավ դեղերը, որոնք կարող էին փրկել նրանց»։ Այժմ հարցը. ինչու Ազնավուրը չխոսեց այս ամենի մասին։ Ինչու նա շարունակեց աշխատել համակարգի հետ, երբ գիտեր, որ համակարգը կեղտոտ է։ Պատասխանը բարդ է։ Մի կողմից Ազնավուրը սիրում էր Հայաստանը եւ չուզեց վնասել նրա պատկերին։ Նա վախենում էր, որ եթե սկանդալը հրապարակվի, մարդիկ կդադարեն օգնել։ Մյուս կողմից նա գուցե հույս ուներ, որ կարող է փոխել համակարգը ներսից։ Նա մտատարքը ներսից։ Նա մտածեց, որ եթե շարունակի աշխատել, եթե շարունակի ուղարկել օգնություն, գոնե մի մասը կհասնի նրանց, ովքեր իսկապես կարիք ունեն։ Բայց արդյոք դա ճիշտ ընտրություն էր։ Արդյոք լռելով նա չդարձավ համակարգի մասնակից։ Արդյոք նրա լռությունը թույլ չտվեց, որ գողությունը շարունակվի տարիներ շարունակ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք երբեք չենք իմանա, որովհետև Ազնավուրը երբեք չխոսեց դրանց մասին հրապարակայնորեն։ Նա տարավ այդ գաղտնիքները իր հետ գերեզման։ Բայց կա մեկ այլ տեսանկյուն, որը մենք պետք է դիտարկենք։ Գուցե Ազնավուրը չէր լռում, որովհետև ընտրել էր այդպես։ Գուցե նրանց ստիպեցին լռել։ 1995 թվականին, երբ Ազնավուրը պատրաստվում էր տալ մեծ հարցազրույց ֆրանսիական հեռուստատեսությանը Սպիտակի օգնության մասին, հանկարծ հարցազրույցը չեղարկվեց։ Պաշտոնական պատճառը առողջական խնդիրն էր։ Բայց Ազնավուրի մոտիկ ընկերներից մեկը, ով խոսեց մեզ հետ անանուն պայմանով, ասաց, որ իրական պատճառը այլ էր։
Ազնավուրը ստացել էր հեռախոսազանգ, զանգ մարդուց, ով ներկայացավ որպես ընկեր Մոսկվայից։ Այդ մարդը ասաց Ազնավուրին. «Մենք գնահատում ենք ձեր աշխատանքը Հայաստանի համար, բայց մենք կխնդրեինք, որ դուք չխոսեք որոշակի թեմաների մասին։ Դա կարող է վնասել ձեր ապագա ծրագրերին»։ Ազնավուրը հասկացավ սպառնալիքը։ Նա չեղարկեց հարցազրույցը։ Արդյոք սա ճշմարտություն է, թե պարզապես լեգենդ։ Մենք չենք կարող հաստատել, բայց եթե դա ճշմարտություն է, ապա Ազնավուրը չէր լռող համակից։ Նա էր լրացված զոհ։ Եվ այստեղ է, որ պատմությունը դառնում է ավելի մութ։ Որովհետև եթե նրանք կարող էին սպառնալ Ազնավուրին, աշխարհահռչակ աստղին, ում ձայնը լսում էր ողջ աշխարհը, ապա ինչ էին նրանք անում սովորական մարդկանց հետ։ Քանի բժիշկ, քանի լրագրող, քանի պաշտոնյա սպառնացին, վախեցրին, լռեցրին։ Քանի մարդ փորձեց պատմել ճշմարտությունը եւ վերջացավ կորցնելով իր աշխատանքը, իր ազատությունը, իր կյանքը։ Համակարգը աշխատում էր ոչ միայն գողանալով օգնությունը, այլև ոչնչացնելով ցանկացած մեկին, ով փորձում էր բացահայտել գողությունը։ Սա էր կատարյալ հանցագործություն։ Հանցագործություն ություն, առանց վկաների, առանց ապացույցների, առանց արդարադատության։ Եվ ամենավատը, հանցագործները երբեք չպատժվեցին։ Նրանցից շատերը դեռ ապրում են այսօր, հարուստ, հզոր, անպատիժ։ Նրանք ապրում են վիլլաներում, վայելում են իրենց կյանքը, մինչդեռ այն մարդիկը, ում նրանք գողացել են, դեռ ապրում են աղքատության մեջ։ Արդյոք արդարադատությունը երբևէ կգա։ Արդյոք մենք երբևէ կիմանանք բոլոր անունները, բոլոր գումարները, բոլոր ճշմարտությունները։ Արդյոք այն 300 մարդիկ, ովքեր մեռան, որովհետև չստացան օգնություն, երբևէ կստանան արդարադատություն։ Սրանք հարցեր են, որոնք դեռ սպասում են պատասխանների։ Բայց մի բան հստակ է. Ազնավուրի պատմություն է ոչ միայն բարեգործության մասին, այլև այն մասին, թե ինչպես են լավագույն մտադրությունները կարող դառնալ զոհ ամենավատ համակարգերի։ Եվ ամենակարևորը, դա պատմություն է այն մասին, թե ինչպես է լռությունը դառնում համակցության ձև։ Երբ մենք լռում ենք անարդարության դեմ, մենք դառնում ենք նրա մասնակիցները։ Երբ մենք չենք պահանջում ճշմարտություն, մենք թույլ ենք տալիս, որ սուտը դառնա պատմություն։ Պատկերացրեք, որ դուք եք այն 12 մարդկանցից մեկը, ովքեր գիտեին ամեն ինչ Ազնավուրի օգնության մասին, յուրաքանչյուր գաղտնի փաստաթուղթ, յուրաքանչյուր թաքնված բանկային փոխանցում, յուրաքանչյուր անհետացած բեռ։ Այժմ պատկերացրեք, որ պետք է ընտրեք՝ պահպանել ձեր հավատարմությունը համակարգին, թե փրկել ձեր խիղճը։ 1991 թվականի օգոստոսի 22-ին այդ 12 մարդիկ կատարեցին ընտրություն, որը փոխեց Հայաստանի պատմությունը։ Նրանք հավաքվեցին Երևանի կենտրոնում գտնվող մի հին շենքի ստորգետնյա սենյակում։ Սենյակ, որի գոյությունը պաշտոնապես երբեք չի ճանաչվել։ Այդ սենյակում պահվում էին փաստաթղթեր, որոնք կարող էին տապալել ամբողջ համակարգը։ Ցուցակներ, անունների, ովքեր վերցրել էին Ազնավուրի ընծաները եւ վաճառել սև շուկայում։ Բանկային փոխանցումներ Շվեյցարիա, որոնք ցույց էին տալիս, թե որտեղ էր գնում գողացված գումարը։ Նույնիսկ ձայնագրություններ, հեռախոսային զրույցների, որտեղ բարձրաստիճան պաշտոնյաներ քննարկում էին, թե ինչպես բաժանել շահույթը։ Այդ 12 մարդիկ գիտեին, որ եթե այդ փաստաթղթերը հրապարակվեն, նրանք ինքներս կդառնան թիրախ։ Բայց նրանք նաև գիտեին, որ եթե չխոսեն այժմ, երբ Սովետական միությունը փլուզվում է, ճշմարտությունը կթաղվի հավերժ։ Ինչ էր ստիպել նրանց վերջապես խոսել։ Արդյոք դա խիղճ էր, վախ, թե վրեժ։ Այդ 12 մարդկանցից մեկը, ում մենք կկոչենք Արամ, նրա անվտանգության համար այսօր ապրում է փոքրիկ բնակարանում Երևանի ծայրամասում։ Նրա ձեռքերը դոհում են, երբ նա պատմում է այն գիշերվա մասին։ Նա հիշում է, թե ինչպես էին նրանք նստած շրջանաձև սեղանի շուրջ, յուրաքանչյուրը պահելով մի փաթեթ փաստաթղթեր։ Նրանք գիտեին, որ այդ սենյակում գտնվող տեղեկությունները կարող էին ուղարկել տասնյակ մարդկանց բանտ։ Բայց նրանք նաև գիտեին, որ եթե չգործեն հիմա, այդ մարդիկ կշարունակեն գողանալ, կշարունակեն սուտ ասել, կշարունակեն ապրել իրենց հարստությամբ, մինչդեռ սպիտակի վերապրածները դեռ ապրում էին վրաններում։ Արամը հիշում է, որ նրանցից ամենատարեցը, մի նախկին KGB սպա, ով տարիներ շարունակ ծառայել էր համակարգին, ասաց. «Ես ծերացել եմ այս սուտերի մեջ ապրելով։ Ես չեմ ուզում մեռնել սուտով»։ Այդ խոսքերը փոխեցին ամեն ինչ։ Նրանք որոշեցին, որ կպատճենեն բոլոր փաստաթղթերը եւ կուղարկեն դրանք 3 տարբեր վայրեր՝ մեկը արևմտյան լրագրողներին, մեկը Հայաստանի նոր ընդդիմադիր շարժմանը եւ մեկը կպահեն որպես ապահովագրություն։ Բայց նախքան դա անելը, նրանք պետք է վստահ լինեին, որ ինքներս անվտանգ են, որովհետև նրանք գիտեին, երբ այդ փաստաթղթերը հրապարակվեն, որսը կսկսվի։ Բայց ինչու էին այդ 12 մարդիկ ունենում այդ փաստաթղթերը սկզբից։
Պատասխանը գտնվում է այն բանում, թե ինչպես էր կազմակերպված գողության համակարգը։ Համակարգը չէր աշխատում մեկ մարդու միջոցով։ Այն էր բարդ ցանց։ Ցանց, որտեղ յուրաքանչյուր մարդ տեսնում էր միայն մի փոքր մաս ամբողջ պատկերից։ Մաքսային պաշտոնյան տեսնում էր բեռները, բայց չգիտեր, թե որտեղ են դրանք գնում հետո։ Տրանսպորտային աշխատողը տեսնում էր, թե ինչպես են տուփերը բեռնվում բեռնատարներ, բայց չգիտեր, թե ինչ է ներսում։ Պահեստապետը տեսնում էր, թե ինչպես են որոշ տուփեր անհետանում գիշերվա ընթացքում, բայց չգիտեր, թե ով է վերցնում դրանք։ Բայց այդ 12 մարդիկ տարբեր էին։ Նրանք էին համակարգողները, մարդիկ, ովքեր պահպանում էին ամբողջ գործողության գրառումները։ Նրանք էին այն մարդիկ, ովքեր գիտեին բոլոր անունները, բոլոր գումարները, բոլոր ամսաթվերը։ Եվ նրանք պահպանում էին այդ տեղեկությունները որպես ապահովագրություն։ Ապահովագրություն այն դեպքի համար, երբ համակարգը կդառնար դեմ իրենց։ Արամը պատմում է, որ նրանք սկսեցին կասկածել, որ ինչ-որ բան սխալ է, երբ 1991 թվականի ամռանը նրանցից երկուսը հանկարծ անհետացան։ Պաշտոնապես նրանք տեղափոխվեցին այլ պաշտոններ, բայց ոչ ոք չգիտեր, թե որտեղ։ Երբ Արամը փորձեց կապվել նրանց հետ, նրան ասացին, որ նրանք արձակուրդում են, բայց արձակուրդը տևեց շաբաթներ, հետո ամիսներ։ Հետո եկավ լուրը, նրանցից մեկը գտնվել է մեռած իր բնակարանում։ Պաշտոնական պատճառը սրտի կաթված, բայց այդ մարդը եղել է 45 տարեկան, առողջ, առանց որևէ բժշկական պատմության։ Մյուսը պարզապես անհետացավ։ Նրա ընտանիքը փնտրեց նրան ամիսներ շարունակ, բայց երբեք չգտավ։ Այդ երկու դեպքերը ուղարկեցին հստակ ուղերձ մնացած 10 մարդկանց. դուք հաջորդներն եք, եթե չլռեք։ Բայց փոխարենը լռելու, այդ 10 մարդիկ որոշեցին գործել։ Նրանք հասկացան, որ միակ ճանապարհը փրկվելու համար էր հրապարակել ամեն ինչ։ Որովհետև եթե ճշմարտությունը դուրս գար, նրանք կդառնային վկաներ, ոչ թե թիրախներ։ Բայց ինչպես կարող էին նրանք հրապարակել փաստաթղթերը, երբ ողջ համակարգը դեռ վերահսկում էր լրատվամիջոցները, բանկերը, նույնիսկ փոստը։ Պատասխանը եկավ անսպասելի աղբյուրից՝ արևմտյան լրագրողներից, ովքեր եկել էին Երևան ծածկելու սովետական միության փլուզումը։ Արամը հիշում է, թե ինչպես նրանք կապվեցին ֆրանսիացի լրագրողի հետ, ով աշխատում էր մեծ թերթի համար։ Նրանք պատմեցին նրան ամբողջ պատմությունը, Ազնավուրի գողացված օգնությունը, անհետացած միլիոնները, սպանված վկաները։ Լրագրողը սկզբում չհավատաց։ Նա մտածեց, որ դա ևս մեկ խորհրդային դեզինֆորմացիա է։ Բայց երբ նրանք ցույց տվեցին նրան փաստաթղթերը, բնօրինակ ստացականները, բանկային փոխանցումները, ձայնագրությունները, նա հասկացավ, որ դա ճշմարտություն է։ Նա խոստացավ հրապարակել պատմությունը, բայց միայն եթե նրանք տան նրան ավելի շատ ապացույցներ։ Նա ուզում էր անուններ, ամսաթվեր, վայրեր։ Նա ուզում էր այնպիսի պատմություն, որը չի կարող ժխտվել։ Այստեղ է, որ Արամը եւ նրա ընկերները կատարեցին իրենց ամենավտանգավոր քայլը։ Նրանք որոշեցին ներթափանցել արխիվ։ Արխիվ, որտեղ պահվում էին բոլոր բնօրինակ փաստաթղթերը Ազնավուրի օգնության մասին։ Այդ արխիվը գտնվում էր Երևանի կենտրոնում, ծանր պահպանվող շենքում։ Բայց նրանք ունեին առավելություն։ Նրանցից երկուսը աշխատում էին այդ շենքում։ 1991 թվականի սեպտեմբերի մի գիշեր, երբ ողջ քաղաքը խառնաշփոթության մեջ էր հեղաշրջման փորձի պատճառով Մոսկվայում, նրանք մտան արխիվ։ Նրանք գիտեին, որ ունեն միայն մի քանի ժամ մինչև առավոտյան հերթափոխությունը։ Նրանք աշխատեցին արագ, լուսանկարահանելով հարյուրավոր էջեր փաստաթղթերի։ Յուրաքանչյուր էջ էր ապացույց, որ համակարգը գողացել էր Ազնավուրի օգնությունը։ Բայց երբ նրանք պատրաստվում էին հեռանալ, նրանք լսեցին ձայներ միջանցքում։ Ինչ-որ մեկը եկել էր վաղ։ Նրանք թաքնվեցին փաստաթղթերի տուփերի հետևում, սրտերը բաբախում էին այնքան ուժգնորեն, որ վախենում էին, որ կլսեն նրանց։ Ձայները մոտեցան, հետո անցան կողքով։ Երբ ամեն ինչ լուր դարձավ, նրանք փախան շենքից, գրպաններում լուսանկարված փաստաթղթերը։ Բայց նրանք չգիտեին, որ արդեն ուշ էր։ Համակարգը արդեն գիտեր, որ ինչ-որ մեկը փորձում է բացահայտել ճշմարտությունը։ Հաջորդ օրը Արամը ստացավ մեռախոսազանգ։ Ձայնը մյուս ծայրում էր հանգիստ, գրեթե քաղաքավարի։ Մարդը ասաց. «Մենք գիտենք, թե ինչ արեցիք երեկ գիշեր։ Մենք գիտենք, թե ինչ փաստաթղթեր վերցրեցիք, եւ մենք գիտենք, թե որտեղ է ձեր ընտանիքը»։ Հետո գիծը կտրվեց։ Արամը վազեց տուն, բայց նրա կինն ու երեխաները այնտեղ էին, անվտանգ։ Բայց ուղերձը հստակ էր. «Մենք կարող ենք հասնել ձեզ ցանկացած ժամանակ»։ Այդ գիշեր Արամը չքնեց։ Նա նստեց իր ընտանիքի մոտ, ձեռքին դանակ, սպասելով, որ դուռը կբացվի եւ նրանք կգան։ Բայց ոչ ոք չեկավ։ Փոխարենը հաջորդ օրը նա իմացավ, որ նրա ընկերներից մեկը, ով նույնպես եղել էր արխիվում այդ գիշեր, հայտնաբերվել է ծեծված փողոցում։ Նա ապրում էր, բայց ուղերձը հստակ էր. «Դադարեցրեք, կամ հաջորդը դուք կլինեք»։ Այստեղ է,
որ Արամը եւ նրա ընկերները կանգ առան խաչմերուկում։ Նրանք կարող էին դադարեցնել, վերադառնալ իրենց կյանքերին, ապրել լռության մեջ։ Կամ նրանք կարող էին շարունակել, գիտենալով, որ դա կարող է արժենալ նրանց ամեն ինչ։ Արամը հիշում է, թե ինչպես նրանք հավաքվեցին վերջին անգամ այդ ստորգետնյա սենյակում։ Այս անգամ նրանք էին միայն 8 հոգի։ Երկուսը արդեն անհետացել էին, երկուսը վախեցել էին եւ հեռացել։ Նրանք քվեարկեցին։ 6-ը ասացին շարունակենք, 2-ը ասացին դադարեցնենք, 6-ը հաղթեց։ Նրանք որոշեցին, որ կտան բոլոր փաստաթղթերը ֆրանսիացի լրագրողին, անկախ հետևանքներից։ Բայց նախքան դա անելը, նրանք կատարեցին մեկ այլ բան։ Նրանք գրեցին նամակներ իրենց ընտանիքներին, բացատրելով, թե ինչու են անում այս։ Նրանք գրեցին. «Եթե մեզ ինչ-որ բան պատահի, իմացեք, որ մենք արեցինք այն, ինչ ճիշտ էր»։ Այդ նամակները նրանք թողեցին իրենց ամենավստահելի ընկերների մոտ, հրահանգներով բացել դրանք միայն, եթե նրանք չվերադառնան։ 1991 թվականի հոկտեմբերին ֆրանսիացի լրագրողը հրապարակեց իր հետաքննությունը։ Վերնագիրը էր «Գողացված հույսը. ինչպես են Ազնավուրի միլիոնները անհետացել սովետական համակարգում»։ Հոդվածը պարունակում էր ամեն ինչ՝ անուններ, ամսաթվեր, բանկային հաշիվներ, ձայնագրություններ։ Այն էր ռումբ։ Արևմտյան լրատվամիջոցները վերցրին պատմությունը։ Հայաստանի նոր կառավարությունը պահանջեց հետաքննություն։ Մոսկվան ժխտեց ամեն ինչ, բայց վնասը արդեն կատարված էր։ Համակարգը, որը գործել էր ստրերներում տասնամյակներ շարունակ, հանկարծ բացահայտվեց լույսի տակ։ Բայց ինչ վերաբերում է Արամին եւ նրա ընկերներին, արդյոք նրանք վերապրեցին։ Արդյոք համակարգը վրեժ լուծեց նրանցից։ Արամը լռում է երկար ժամանակ, երբ մենք հարցնում ենք այս։ Հետո նա ասում է. «Մենքից 3-ը մեռան հաջորդ տարվա ընթացքում, պաշտոնապես դժբախտ պատահարներ, բայց մենք գիտենք ճշմարտությունը»։ Այժմ 33 տարի անց Արամը դեռ ապրում է վախի մեջ։ Նա չի վստահում հեռախոսներին, չի վստահում էլեկտրոնային փոստին, չի վստահում նույնիսկ իր հարևաններին։ Նա ասում է. «Համակարգը փոխվեց, բայց մարդիկ նույնն են։ Նրանք, ովքեր գողացել են Ազնավուրի օգնությունը, դեռ այստեղ են։ Նրանք ապրում են մեր մեջ, հարուստ եւ հզոր։ Եվ նրանք չեն մոռացել, որ մենք բացահայտեցինք նրանց»։ Բայց Արամը նաև ասում է, որ նա չի զղջում։ Նա ասում է. «Ես տեսա երեխաների, ովքեր մեռան, որովհետև չստացան դեղերը, որոնք Ազնավուրը ուղարկել էր նրանց համար։ Ես տեսա ընտանիքների, ովքեր ապրում էին վրաններում, մինչդեռ այն գումարը, որը պետք է կառուցեր նրանց տները, գտնվում էր ինչ-որ մեկի շվեյցարական բանկային հաշվում։ Ես չէի կարող լռել։ Ես պետք է խոսեի, նույնիսկ եթե դա արժենար իմ կյանքը։ Արդյոք Արամը հերոս է, թե պարզապես մարդ, ով արեց այն, ինչ պետք է աներ յուրաքանչյուր մարդ։ Արդյոք մենք կանեինք նույնը նրա տեղում։ Երբ Ազնավուրը վերջապես իմացավ ամբողջ ճշմարտությունը 1992 թվականին, նրա առաջին արձագանքը եղավ լռություն։ Նրա ուղեկիցները ասում են, որ նա նստեց իր հյուրանոցային սենյակում Երևանում եւ լաց եղավ։ Ոչ թե բարկության արցունքներ, այլ ցավի արցունքներ։ Նա լաց եղավ այն երեխաների համար, ովքեր մեռան։ Նա լաց եղավ այն ընտանիքների համար, ովքեր երբեք չստացան օգնությունը, որը նա ուղարկել էր նրանց համար։ Նա լաց եղավ այն մարդկանց համար, ովքեր վստահել էին նրան եւ զգացել էին դավաճանված։ Բայց ամենաշատը նա լաց եղավ իր սեփական անզորության համար, որովհետև նույնիսկ լինելով աշխարհահռչակաստղ, նույնիսկ ունենալով միլիոնավոր երկրպագուներ, նա չէր կարողացել պաշտպանել իր ընծաները այն մարդկանցից, ովքեր ուզում էին գողանալ դրանք։ Նա զգաց ինքն իրեն անօգուտ։ Բայց հետո, մի քանի ժամ անց, նա վերադարձավ իր սենյակից եւ ասաց իր թիմին. «Մենք չենք դադարի։ Մենք կշարունակենք օգնել, բայց այս անգամ այլ կերպ»։ Այդ այլ կերպը դարձավ Հայաստան համահայկական հիմնադրամը։ Ազնավուրը հասկացավ, որ եթե նա ուզում է, որ իր օգնությունը իսկապես հասնի մարդկանց, նա պետք է ստեղծի համակարգ, որը շրջանցում է հին կոռումպացված կառույցները։ Նա պետք է ստեղծի կազմակերպություն, որը թափանցիկ է, որտեղ յուրաքանչյուր դրամ հաշվառվում է, յուրաքանչյուր ծրագիր վերահսկվում է, յուրաքանչյուր շահառու ճանաչվում է անունով։ Բայց նույնիսկ այդ նոր համակարգում նա բախվեց հին խնդիրներին։ Կոռուպցիան չէր անհետացել Սովետական Միության հետ, այն պարզապես փոխել էր իր դեմքը։ Այժմ փոխարենը կոմունիստական պաշտոնյաների կային նոր օլիգարխներ, նոր միջնորդներ, նոր համակարգեր, որոնք փորձում էին վերցնել իրենց մասնաբաժինը։ Ազնավուրը պետք է մշտապես պայքարեր, մշտապես վերահսկեր, մշտապես պաշտպաներ իր ծրագրերը։ Դա էր անվերջ պատերազմ։ Պատերազմ, որը նա մղեց մինչև իր վերջին շունչը։ Բայց կա մի այլ կողմ այս պատմության, որը քիչ մարդիկ գիտեն։
Ազնավուրը ոչ միայն պայքարում էր կոռուպցիայի դեմ, այլև փորձում էր պաշտպանել այն մարդկանց, ովքեր բացահայտել էին ճշմարտությունը։ Արամը պատմում է, որ 1992 թվականին, երբ նա եւ նրա ընկերները դեռ վախենում էին իրենց կյանքի համար, նրանք ստացան անսպասելի օգնություն։ Ազնավուրի թիմը կապվեց նրանց հետ եւ առաջարկեց օգնություն, իրավաբանական պաշտպանություն, ֆինանսական աջակցություն, նույնիսկ հնարավորություն տեղափոխվել արտերկիր, եթե անհրաժեշտ լինի։ Արամը ասում է. Ազնավուրը երբեք չհանդիպեց մեզ անձամբ, բայց նա ուղարկեց իր մարդկանց, ովքեր ապահովեցին, որ մենք անվտանգ ենք։ Նա չմոռացավ մեզ, նույնիսկ երբ ողջ աշխարհը մոռացել էր մեր պատմությունը։ Սա էր Ազնավուրի իսկական մեծությունը։ Ոչ թե նրա երգերը, ոչ թե նրա փողը, այլ նրա հավատարմությունը այն մարդկանց, ովքեր պայքարել էին ճշմարտության համար։ Բայց եկեք խոսենք արխիվների մասին, այն փաստաթղթերի մասին, որոնք դեռ թաքնված են, այն գաղտնիքների մասին, որոնք դեռ չեն բացահայտվել։ Երբ Սովետական միությունը փլուզվեց, հազարավոր փաստաթղթեր կորան։ Պաշտոնապես դրանք ոչնչացվեցին, որովհետև չունեին պատմական արժեք։ Բայց իրականում շատերը ոչնչացվեցին, որովհետև պարունակում էին վտանգավոր տեղեկություններ, որոնք կարող էին ուղարկել հզոր մարդկանց բանտ։ Ազնավուրի օգնության փաստաթղթեր էին այդ կորած արխիվների մեջ, բայց ոչ բոլորը կորան։ Որոշները վերապրեցին, թաքնված մասնավոր հավաքածուներում, մոռացված պահեստներում, նույնիսկ անհատների տներում, ովքեր վերցրել էին դրանք որպես հիշողություններ։ Այսօր, երբ պատմաբանները փորձում են վերականգնել ամբողջ պատկերը, նրանք հենվում են այդ ցրված փաստաթղթերի վրա, փաստաթղթեր, որոնք հավաքելը նման է փազլի կազմելուն, որտեղ կեսը կտորները կորած են։ Մի հայ պատմաբան, ով տասնամյակներ շարունակ ուսումնասիրել է Սպիտակի երկրաշարժի հետևանքները, պատմեց մեզ, որ նա գտել է փաստաթղթեր, որոնք ցույց են տալիս, որ Ազնավուրի օգնության գողությունը եղել է ավելի մեծ ծրագրի մաս։ Այդ ծրագիրը կոչվում էր օպերացիա վերականգնում։ Պաշտոնապես այն էր ծրագիր Հայաստանի վերականգնման համար, բայց իրականում այն էր համակարգ արտասահմանյան օգնության վերաբաշխման համար։ Այս պատմաբանը գտել է ներքին հուշագրեր, որոնք ցույց են տալիս, որ բարձրաստիճան պաշտոնյաները գիտեին, որ մեծ մասը օգնությունը չի հասնի իր նշանակման վայրը։ Նրանք նույնիսկ ունեին տոկոսներ, 20% կգնա Մոսկվա որպես վարչական ծախսեր, 30% կվաճառվի սև շուկայում եւ միայն 50% կհասնի Հայաստան։ Բայց նույնիսկ այդ 50%-ից մեծ մասը կվերցվի տեղական պաշտոնյաների կողմից։ Վերջում միայն 10-15% կհասներ իրական շահառուներին։ Սա չէր պարզապես կոռուպցիա, սա էր համակարգված ավազակություն։ Այս պատմաբանը նաև գտել է ցուցականունների, անուններ այն մարդկանց, ովքեր եղել են օպերացիա վերականգնումի մասնակիցները։ Այդ ցուցակում կան անուններ, որոնք դեռ ապրում են այսօր։ Անուններ, որոնք հայտնի են Հայաստանում որպես հարգված բիզնեսմեններ, քաղաքական գործիչներ, նույնիսկ բարեգործներ։ Բայց այս պատմաբանը չի կարող հրապարակել այդ անունները, որովհետև վախենում է իրավական հետևանքներից։ Նա ասում է. Հայաստանում դեռ չկա իրական արդարադատություն այս տեսակի հանցագործությունների համար։ Եթե ես հրապարակեմ այդ անունները, ես կդառնամ թիրախ։ Ես կորցնեմ իմ աշխատանքը, իմ հեղինակությունը, գուցե նույնիսկ իմ կյանքը։ Սա է այն իրականությունը, որում մենք ապրում ենք։ Իրականություն, որտեղ ճշմարտությունը դեռ վտանգավոր է։ Իրականություն, որտեղ նրանք, ովքեր գողացել են Ազնավուրի օգնությունը, դեռ պաշտպանված են իրենց իշխանությամբ եւ գումարով։ Բայց կա մի այլ արխիվ, որը դեռ չի բացվել։ Ազնավուրի անձնական արխիվը։ Երբ Ազնավուրը մեռավ 1998 թվականին, նա թողեց հետևում հսկայական հավաքածու փաստաթղթերի, նամակների, ձայնագրությունների։ Այդ արխիվը այժմ պահվում է Փարիզում, նրա ընտանիքի վերահսկողության տակ։ Ընտանիքը հայտարարել է, որ արխիվը կբացվի հանրությանը, բայց դեռ չի որոշվել, թե երբ։ Շատերը կասկածում են, որ այդ արխիվում կան փաստաթղթեր, որոնք կարող են վերջապես պատասխանել բոլոր հարցերին. ով գողացավ օգնությունը, որքան գումար կորավ, ինչ արեց Ազնավուրը, երբ իմացավ ճշմարտությունը։ Բայց կան նաև նրանք, ովքեր չեն ուզում, որ այդ արխիվը բացվի։ Նրանք վախենում են, որ այն կբացահայտի գաղտնիքներ, որոնք ավելի լավ է մնան թաքնված։ Արդյոք մենք երբևէ կիմանանք ամբողջ ճշմարտությունը։ Արդյոք Ազնավուրի արխիվը երբևէ կտեսնի լույսը։ Մինչ այդ մենք մնում ենք հարցերով, մենք մնում ենք կասկածներով, մենք մնում ենք ցավով, ցավ այն մարդկանց համար, ովքեր մեռան, որովհետև չստացան օգնությունը, որը Ազնավուրը ուղարկել էր նրանց համար։ Բայց մենք նաև մնում ենք հույսով, հույս, որ մի օր ճշմարտությունը կբացահայտվի, արդարադատությունը կգա, եւ նրանք, ովքեր գողացել են Ազնավուրի ընծաները, վերջապես կպատասխանեն իրենց արարքների համար։
Մինչև այդ օրը մենք պետք է շարունակենք հարցնել, շարունակենք փնտրել, շարունակենք պայքարել, որովհետև լռությունը ոչ թե խաղաղություն է, այլ համակցություն, եւ մենք չենք կարող լռել, երբ անարդարությունը դեռ տիրում է։ Պատկերացրեք գիշեր, երբ ամբողջ Երևանը քնած է, բայց մի փոքր խումբ մարդիկ հավաքված է գաղտնի վայրում։ Այս մարդիկ չեն հանցագործներ, չեն դավաճաններ։ Նրանք են պարզապես մարդիկ, ովքեր չեն կարող այլևս ապրել սուտի մեջ։ Նրանք են այն մարդիկ, ովքեր տեսել են, թե ինչպես է Ազնավուրի օգնությունը գողացվել, եւ որոշել են, որ պետք է անեն ինչ-որ բան։ Այս գիշեր նրանք պատրաստվում են իրենց վերջնական քայլին, քայլ, որը կփոխի ամեն ինչ։ Նրանք պատրաստվում են հրապարակել փաստաթղթեր, որոնք կանվանեն անուններ, կցույց տան գումարներ, կապացուցեն գողությունը։ Բայց նրանք նաև գիտեն, որ երբ այդ փաստաթղթերը հրապարակվեն, նրանց կյանքերը երբեք այլևս նույնը չեն լինի։ Նրանք կդառնան թիրախներ, կվտանգվեն, կհետապնդվեն։ Բայց նրանք որոշել են, որ ճշմարտությունը ավելի կարևոր է, քան անվտանգությունը։ Նրանք որոշել են, որ արդարադատությունը ավելի կարևոր է, քան խաղաղությունը։ Այդ գիշեր նրանցից մեկը, երիտասարդ կին, ով աշխատել է Ազնավուրի թիմում Երևանում, վերցնում է խոսքը։ Նա ասում է. «Ես տեսա երեխայի, ով մեռավ իմ ձեռքերում, որովհետև մենք չունեինք հակաբիոտիկներ։ Ես գիտեի, որ այդ հակաբիոտիկները եկել էին Ֆրանսիայից, բայց ինչ-որ մեկը գողացել էր դրանք։ Ես տեսա այդ երեխայի մոր աչքերը, երբ նա հասկացավ, որ իր երեխան մեռնում է։ Եվ ես ինձ խոստացա, որ ես կգտնեմ այն մարդկանց, ովքեր գողացել են այդ տեղերը, եւ ես կապահովեմ, որ նրանք պատասխանեն»։ Նրա ձայնը դողում է, բայց նրա վճռականությունը անսասան է։ Մյուսները գլխով են անում։ Նրանք բոլորն ունեն նմանատիպ պատմություններ ցավի, կորստի, անարդարության մասին, եւ նրանք բոլորն որոշել են, որ այլևս չեն լռի։ Այդ գիշեր նրանք կատարում են իրենց պլանը։ Նրանք պատճենում են վերջին փաստաթղթերը, փաթեթավորում են դրանք, պատրաստում են ուղարկման համար։ Նրանք գիտեն, որ առավոտյան, երբ այդ փաստաթղթերը հասնեն լրատվամիջոցներին, սկանդալը կպայթի։ Նրանք գիտեն, որ անուններ կհրապարակվեն, մարդիկ կձերբակալվեն, համակարգը կսասանվի։ Բայց նրանք նաև գիտեն, որ դա միայն սկիզբն է, որովհետև իրական փոփոխությունը չի գա մեկ սկանդալից։ Իրական փոփոխությունը կգա, երբ մարդիկ կդադարեն ընդունել կոռուպցիան որպես նորմալ, երբ մարդիկ կսկսեն պահանջել թափանցիկություն, հաշվետվողականություն, արդարադատություն, երբ մարդիկ կհասկանան, որ լռությունը ոչ թե անվտանգություն է, այլ համակցություն։ Բայց մինչ այդ օրը գալը, մենք պետք է հարցնենք ինքներս մեզ. ինչ ենք մենք անում։ Արդյոք մենք լռում ենք, երբ տեսնում ենք անարդարություն։ Արդյոք մենք ընդունում ենք կոռուպցիան որպես անխուսափելի։ Արդյոք մենք մոռանում ենք այն մարդկանց, ովքեր տուժել են, որովհետև ինչ-որ մեկը գողացել է նրանց հույսը։ Ազնավուրի պատմություն է ոչ միայն մեկ մարդու բարեգործության մասին, այլև մեր բոլորի պատասխանատվության մասին։ Պատասխանատվություն խոսել, երբ մյուսները լռում են։ Պատասխանատվություն գործել, երբ մյուսները անտարբեր են։ Պատասխանատվություն հիշել, երբ մյուսները մոռանում են։ Սա է Ազնավուրի իրական ժառանգությունը, ոչ թե նրա երգերը, ոչ թե նրա փողը, այլ նրա օրինակը։ Օրինակ մարդու, ով երբեք չդադարեց հույս ունենալ, երբեք չդադարեց պայքարել, երբեք չդադարեց հավատալ, որ մեկ մարդ կարող է փոխել աշխարհը։ Արդյոք մենք կշարունակենք նրա գործը։ Արդյոք մենք կպահպանենք նրա հիշողությունը ոչ միայն երգելով նրա երգերը, այլև ապրելով նրա արժեքներով։ Արդյոք մենք կապահովենք, որ այն մարդիկ, ովքեր գողացել են նրա ընծաները, վերջապես պատասխանեն իրենց արարքների համար։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները կախված են մեզանից, յուրաքանչյուր մեզանից, որովհետև պատմությունը չի գրվում միայն մեծ մարդկանց կողմից։ Այն գրվում է մեր բոլորի կողմից, մեր ընտրություններով, մեր գործողություններով, մեր լռությամբ կամ մեր ձայնով։ Եվ այսօր մենք պետք է ընտրենք. արդյոք մենք կլինենք նրանք, ովքեր լռում են, թե նրանք, ովքեր խոսում են։ Արդյոք մենք կլինենք նրանք, ովքեր մոռանում են, թե նրանք, ովքեր հիշում են։ Արդյոք մենք կլինենք նրանք, ովքեր ընդունում են անարդարությունը, թե նրանք, ովքեր պայքարում են դրա դեմ։ Առաջին անգամ 35 տարվա ընթացքում այն մարդը, ով պատասխանատու էր Ազնավուրի անձնական անվտանգության հնգության համար Երևանում, համաձայնվեց խոսել տեսախցիկների առջև։ Այն, ինչ նա մեզ պատմում է վերջին շաբաթների մասին, կշարժի այն ամենը, ինչ դուք կարծում էիք, որ գիտեք։ Սկսած մասնավոր զրույցներից Շարլի եւ Էլենայի միջև, մինչև հուսահատ փախուստի ծրագրերը, մինչև այն պահը, երբ նրանք հասկացան, որ ամեն ինչ վերջացել է։ Բացառիկ վկայություն, որը ձեզ շունչը կբռնի։ Այս մարդը, ում մենք կկոչենք Վահան,
Հիշում է 1992 թվականի մայիսի մի առավոտ, երբ Ազնավուրը ժամանեց Երևան, ոչ թե հանրային այցով, այլ գաղտնի առաքելությամբ։ Պաշտոնապես նա եկել էր ստուգելու Հայաստան հիմնադրամի նոր ծրագրերը, բայց իրականում նա եկել էր հանդիպելու այն մարդկանց հետ, ովքեր խոստացել էին տալ նրան ապացույցներ, որոնք կանվանեին բոլոր անունները, կցույց տային բոլոր գումարները, կբացահայտեին ամբողջ համակարգը։ Վահանը ուղեկցում էր Ազնավուրին այդ գաղտնի հանդիպումներին։ Նա հիշում է, թե ինչպես էին նրանք հանդիպում մութ սենյակներում, թե ինչպես էին մարդիկ բերում փաստաթղթեր թաքնված պայուսակներում, թե ինչպես էր Ազնավուրը նստում և լսում, նրա դեմքը դառնում էր ավելի ու ավելի գունատ յուրաքանչյուր նոր բացահայտման հետ։ Վահանը հիշում է մի պահ, երբ մի նախկին պաշտոնյա ցույց տվեց Ազնավուրին բանկային փոխանցումների ցուցակ, որը ցույց էր տալիս, թե ինչպես են նրա նվիրատվությունների միլիոնները վերջացել շվեյցարական հաշիվներում։ Ազնավուրը վերցրեց այդ ցուցակը դողացող ձեռքերով և ասաց միայն մեկ բան. ինչպես կարող էին նրանք անել սա երեխաներին։ Բայց ամենաշոկայինը եղավ այն, ինչ Վահանը տեսավ այդ հանդիպումներից մեկիցից հետո։ Երբ նրանք վերադարձան հյուրանոց, Ազնավուրը նստեց իր սենյակում և սկսեց գրել նամակ։ Վահանը չգիտեր, թե ում է նա գրում, բայց նա լսեց, թե ինչպես էր Ազնավուրը կրկնում բարձր ձայնով. «Ես պետք է պատմեմ ճշմարտությունը, ես պետք է անվանեմ անանունները, ես պետք է ապահովեմ, որ այս երբեք այլևս չկրկնվի»։ Բայց այդ նամակը երբեք չուղարկվեց։ Հաջորդ առավոտ, երբ Վահանը եկավ Ազնավուրի սենյակ, նա գտավ երգիչին նստած պատուհանի մոտ, նայելով դեպի Արարատ։ Նամակը խզված էր փոքր կտորների և նետված աղբամանը։ Երբ Վահանը հարցրեց ինչու, Ազնավուրը պարզապես ասաց. «Ես չեմ կարող։ Եթե ես խոսեմ, ես կվնասեմ Հայաստանին։ Եթե ես անվանանեմ անունները, մարդիկ կդադարեն հավատալ։ Եթե ես ցույց տամ, թե որքան է գողացվել, ոչ ոք այլևս չի ուզի օգնել»։ Այդ պահին Վահանը հասկացավ. Ազնավուրը ընտրել էր լռությունը ոչ թե վախից, այլ սիրուց։ Սիրուց դեպի Հայաստան, որը ավելի մեծ էր, քան նրա ցավը, նրա բարկությունը, նրա ցանկությունը արդարադատության։ Բայց այդ լռությունը ունեցավ գին։ Վահանը հիշում է, թե ինչպես էր Ազնավուրը փոխվում յուրաքանչյուր այցից հետո Հայաստան։ Նա դառնում էր ավելի լուռ, ավելի տխուր, ավելի հեռավոր։ Նրա ընկերները նկատում էին, բայց չէին հասկանում ինչու։ Նրանք մտածում էին, որ դա տարիքն է, հոգնածությունը, առողջական խնդիրները։ Բայց Վահանը գիտեր ճշմարտությունը։ Ազնավուրը տանջվում էր իր լռությամբ։ Նա տանջվում էր գիտելիքով, որ նա կարող էր անել ավելին, բայց ընտրել էր չանել։ Նա տանջվում էր հարցով. արդյոք իր լռությունը թույլ էր տվել, որ գողությունը շարունակվի, որ ավելի շատ մարդիկ տուժեն, որ համակարգը մնա անպատիժ։ Վահանը հիշում է մի գիշեր, երբ Ազնավուրը խմել էր ավելի շատ, քան սովորաբար, և ասել էր նրան. «Գիտես ինչն է ամենավատը։ Ոչ թե այն, որ նրանք գողացել են իմ գումարը, ոչ թե այն, որ նրանք սուտ ասացին ինձ, այլ այն, որ ես թույլ տվեցի նրանց անել դա։ Ես տեսա, ես գիտեի, և ես ոչինչ չարեցի։ Ինչպիսի մարդ է դա դարձնում ինձ»։ Այդ խոսքերը հետապնդում էին Վահանին տարիներ շարունակ։ Բայց այժմ, 35 տարի անց, նա ուզում է, որ մարդիկ հասկանան. Ազնավուրը չէր համակից։ Նա էր զոհ համակարգի, որը ստիպում էր նրան ընտրել լռությունը կամ դավաճանել իր սիրած երկիրը։ Համակարգ, որը շահագործում էր նրա սերը, նրա հավատարմությունը, նրա հույսը։ Վահանը ասում է. մարդիկ պետք է իմանան, որ Ազնավուրը չէր լռող համակից։ Նա էր լռեցված զոհ։ Եվ նրանք, ովքեր լռեցրին նրան, դեռ ապրում են մեր մեջ, հարուստ, հզոր, անպատիժ։ Այս բացահայտումը փոխում է ամեն ինչ։ Այն ցույց է տալիս, որ Ազնավուրի պատմությունը ոչ միայն պատմություն է բարեգործության մասին, այլև պատմություն է շահագործման մասին։ Պատմություն այն մասին, թե ինչպես են հզոր համակարգերը օգտագործում լավ մարդկանց իրենց սեփական նպատակների համար։ Եվ ամենակարևորը, պատմություն այն մասին, թե ինչպես է լռությունը դառնում զենք նրանց ձեռքում, ովքեր ուզում են թաքցնել իրենց հանցագործությունները։ Արդյոք Ազնավուրը կարող էր անել այլ կերպ։ Արդյոք նա պետք է խոսեր, նույնիսկ եթե դա վնասեր Հայաստանին։ Արդյոք նրա լռությունը փրկեց Հայաստանի պատկերը, թե պարզապես թույլ տվեց, որ կոռուպցիան շարունակվի։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք երբեք չենք իմանա վստահորեն։ Բայց մի բան հստակ է. Ազնավուրը կրեց այդ բեռը մինչև իր վերջին օրը։ Եվ այժմ, երբ նա այլևս մեզ հետ չէ, մենք պետք է որոշենք, արդյոք մենք կշարունակենք կրել այդ լռությունը,
թե վերջապես կխոսենք ճշմարտությունը։ Սովետական անվտանգության կոմիտեի գաղտնի արխիվներում պահվում էր ցուցակ, որը գրված էր ձեռքով, ոչ թե տպագրված։ Այդ ցուցակում կային 15 անուններ գեներալների եւ մոտիկ համակիրների, ովքեր պետք էին վերացվեին տոնական օրերից հետո։ Այս թղթի կտորը բացատրում է ամեն ինչ։ Երբ գեներալները տեսան այդ ցուցակը, նրանք հասկացան կամ նա, կամ մենք։ Արդյոք նրանց դավաճանությունը հերոսություն էր, թե պարզապես հուսահատ պայքար գոյատևելու համար։ Այս ցուցակի գոյությունը բացահայտվեց միայն 1998 թվականին, երբ ռուսական լրագրողներ ստացան մուտք ԿԳԲ-ի արխիվներ։ Բայց կա մեկ այլ ցուցակ, որը դեռ չի հրապարակվել։ Ցուցակ այն մարդկանց, ովքեր պետք էին վերացվեին Հայաստանում Ազնավուրի գործի հետ կապված։ Այդ ցուցակը գտնվում էր Գևորգ Մարտիրոսյանի անձնական գրասենյակում, թաքնված կնիկված ծրարում։ Երբ այդ ծրարը բացվեց 1992 թվականին, ներսում գտնվեցին 8 անուն, 8 մարդ, ովքեր գիտեին չափից ավելի շատ Ազնավուրի օգնության գողության մասին։ 8 մարդ, ովքեր պետք էին լռեցվեին, մեկ ձևով կամ մեկ այլ ձևով։ Այդ 8 անուններից 5-ը արդեն վերացվել էին մինչև ցուցակի հայտնաբերումը։ 2-ը մեռել էին դժբախտ պատահարներից, մեկը ավտովթարից, մեկը ընկնելով իր բնակարանի պատշգամբից։ 3-ը անհետացել էին, նրանց մարմինները երբեք չգտնվեցին։ Մնացած 3-ը ապրում էին, բայց ապրում էին վախի մեջ։ Նրանցից մեկը, ում մենք կկոչենք Գարիկ, պատմեց մեզ, թե ինչպես էր նա ապրում տարիներ շարունակ, գիտենալով, որ նրա անունը այդ ցուցակում է։ Նա ասում է. «Ես յուրաքանչյուր առավոտ արթնանում էի զարմանքով, որ դեռ կենդանի եմ։ Ես յուրաքանչյուր գիշեր քնում էի մտածելով, որ գուցե սա վերջին գիշերն է։ Ես ապրում էի ոչ թե կյանքով, այլ սպասումով մահվան»։ Բայց ինչու էր նա դեռ կենդանի։ Ինչու չէին վերացրել նրան, ինչպես մյուսներին։ Պատասխանը պարզ է, որովհետև նա ուներ ապահովագրություն։ Գարիկը բացատրում է, որ երբ նա հասկացավ, որ նրա անունը ցուցակում է, նա կատարեց ինչ-որ բան, որը փրկեց նրա կյանքը։ Նա ստեղծեց մահվան փաթեթ։ Փաթեթ փաստաթղթերի, որոնք պարունակում էին բոլոր ապացույցները Ազնավուրի օգնության գողության մասին, ներառյալ անուններ բարձրաստիճան պաշտոնյաների, ովքեր կազմակերպել էին այն։ Նա տվեց այդ փաթեթը վստահելի ընկերոջը հրահանգներով, եթե նրան ինչ-որ բան պատահի, փաթեթը պետք է ուղարկվի միջազգային լրատվամիջոցներին։ Հետո նա տեղեկացրեց այն մարդկանց, ովքեր ուզում էին լռեցնել նրան, որ այդ փաթեթը գոյություն ունի։ Նա ասաց նրանց. «Եթե ինձ ինչ-որ բան պատահի, ամբողջ աշխարհը կիմանա ճշմարտությունը»։ Այդ սպառնալիքը աշխատեց։ Նրանք թողեցին նրան խաղաղության մեջ, բայց միայն այնքան ժամանակ, քանի դեռ նա լռում էր։ Գարիկը ասում է. «Ես ապրեցի, բայց ինչ գնով։ Ես ապրեցի լռության մեջ, վախի մեջ, մեղավորության մեջ։ Ես գիտեի ճշմարտությունը, բայց չէի կարող խոսել։ Ես էի կենդանի գերեզման»։ Բայց հիմա, 33 տարի անց, Գարիկը որոշել է խոսել։ Նա որոշել է բացահայտել այն անունները, որոնք նա պահել է գաղտնի այսքան երկար։ Նա ասում է. «Ես ծեր եմ, ես չունեմ ավելի կորցնելու բան։ Բայց ես ունեմ պարտք այն մարդկանց նկատմամբ, ովքեր մեռան, որովհետև չստացան Ազնավուրի օգնությունը։ Պարտք այն ընտանիքների նկատմամբ, ովքեր դեռ սպասում են արդարադատության։ Պարտք Ազնավուրի նկատմամբ, ով վստահեց մեզ, եւ մենք դավաճանեցինք նրան»։ Եվ այսպես, առաջին անգամ, Գարիկը անվանում է անունները։ Նա անվանում է պաշտոնյաներին, ովքեր կազմակերպել էին գողությունը։ Նա անվանում է բիզնեսմեններին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը միաժամանակ իրենց տակառներին։ Եվ այս անգամ նա անվանում է նաև ուշադրության տեին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին գողացված օգնությունը սև շուկայում։ Նա անվանում է բանկիրներին, ովքեր վաճառել էին ով հետագայում փորձեց հեղաշրջում կազմակերպել Գորբաչովի դեմ։ Գարիկը ասում է. «Կրուչկովը տեսնում էր Սպիտակի աղետը որպես հնարավորություն ստեղծել համակարգ, որը կվերահսկի ոչ միայն օգնությունը, այլև մարդկանց։ Հնարավորություն հարստանալ աղետից։ Հնարավորություն ցույց տալ արևմուտքին, որ Սովետական միությունը դեռ ուժեղ է, դեռ վերահսկում է ամեն ինչ։ Բայց Կրուչկովը չէր միակը։
Նա ուներ ցանց մարդկանց Մոսկվայում, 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 ցանց մարդկանց մտկանց Մոսկվայում, ցանց մարդկանց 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 Մոսկվայում, կվայում, ցանց մարդկանց Մոսկվայում, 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 ցանց մարդկանց, որտեղ Կրյուչկովը քննարկում է շահույթի բաժանումը իր համակիժների հետ։ Այս ապացույցները շոկային են։ Դրանք ցույց են տալիս, որ Ազնավուրի օգնության գողությունը չէր պարզապես տեղական կոռուպցիա, այն էր համակարգված գործողություն, որը կազմակերպվել էր ամենաբարձր մակարդակում, գործողություն, որը ներառում էր KGB-ն, կոմունիստական կուսակցությունը, նույնիսկ սովետական կառավարության որոշ անդամներ, գործողություն, որը վերածեց մարդկային աղետը բիզնես հնարավորության։ Բայց ամենաշոկայինը այն է, որ այս մարդկանցից շատերը դեռ ապրում են։ Կրյուչկովը մեռավ 2007 թվականին, բայց նրա ցանցի շատ անդամներ դեռ այստեղ են։ Նրանցից ոմանք ապրում են Ռուսաստանում, ոմանք Հայաստանում, ոմանք արտերկրում։ Նրանք ապրում են հարուստ կյանքով, վայելելով այն գումարը, որը գողացել են սպիտակի զոհերից։ Եվ նրանք երբեք չեն պատժվել։ Գարիկը ասում է, սա է ամենավատը, ոչ թե այն, որ նրանք գողացել են, այլ այն, որ նրանք անպատիժ են մնացել։ Նրանք ապրում են իրենց կյանքերը առանց որևէ հետևանքի, մինչդեռ այն մարդիկը, ում նրանք գողացել են, դեռ տառապում են։ Այս անարդարությունը այրում է Գարիկին, այն այրում է մեզ բոլորիս։ Բայց ինչ կարող ենք մենք անել։ Ինչպես կարող ենք բերել արդարադատություն, երբ համակարգը դեռ պաշտպանում է իր սեփական մարդկանց։ Պատասխանը գտնվում է այն բանում, ինչ Գարիկը անում է հիմա։ Նա խոսում է։ Նա բացահայտում է ճշմարտությունը։ Նա անվանում է անունները։ Եվ նա հույս ունի, որ մյուսները կհետևեն նրա օրինակին։ Նա ասում է. ես չեմ կարող բերել արդարադատություն միայնակ։ Բայց եթե բավարար մարդիկ խոսեն, եթե բավարար ապացույցներ հրապարակվեն, եթե բավարար ճնշում լինի, ապա գուցե, միայն թե գուցե, մենք կտեսնենք արդարադատություն։ Սա է նրա վերջին հույսը։ Սա է մեր վերջին հույսը, որովհետև եթե մենք չբերենք արդարադատություն այժմ, ապա երբ։ Եթե մենք չխոսենք ճշմոսենք ճշմարտությունը այժմ, ապա ով կխոսի։ Եթե մենք չպահանջենք հաշվետվողականություն այժմ, ապա երբ կպահանջենք։ Արդյոք Գարիկի բացահայտումները կբերեն արդարադատություն։ Արդյոք այն մարդիկ, ում նա անվանեց, կպատասխանեն իրենց արարքների համար։ Արդյոք համակարգը, որը թույլ տվեց այս ամենին տեղի ունենալ, վերջապես կփոխվի։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները դեռ չգիտենք, բայց մի բան հստակ է. լռությունը այլևս տարբերակ չէ։ Չափից շատ երկար ենք մենք լռել։ Չափից շատ երկար ենք մենք թույլ տվել, որ ճշմարտությունը թաղվի։ Չափից շատ երկար ենք մենք ընդունել անարդարությունը որպես անխուսափելի։ Այժմ ժամանակն է խոսելու։ Ժամանակն է գորեգործելու։ Ժամանակն է պահանջելու արդարադատության։ Երբ Ազնավուրի ճանապարհը հատվեց 1998 թվականի հոկտեմբերի առաջին օրը, նա թողեց հետևում ավելի քան երգեր և հիշողություններ։ Նա թողեց հետևում հարցեր, որոնց պատասխանները մենք դեռ փնտրում ենք այսօր։ Բղայց նա նաև թողեց հետևում ժառանգություն, որը շարունակում է ապրել Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով, ժառանգություն, որը շարունակում է ոգեշնչել նոր սերունդներին։ Ազնավուրի մահից հետո նրա ընտանիքը շարունակեց նրա գործը։ Նրանք շարունակեցին ուղարկել օգնություն Հայաստան, շարունակեցին կառուցել դպրոցներ և հիվանդանոցներ, շարունակեցին աջակցել այն ընտանիքներին, ովքեր դեռ տառապում էին սպիտակի երկրաշարժի հետևանքներից։ Բայց նրանք արեցին դա այլ կերպ։ Նրանք ստեղծեցին թափանցիկ համակարգ, որտեղ յուրաքանչյուր դրամ հաշվառվում է, յուրաքանչյուր ծրագիր վերահսկվում է, յուրաքանչյուր շահառու ճանաչվում է անունով։ Նրանք սովորեցին Ազնավուրի սխալներից։ Նրանք հասկացան, որ լավ մտադրությունները բավարար չեն։ Պետք է նաև լինել համակարգ, որը պաշտպանում է այդ մտադրություններից։ Այսօր, 33 տարի Ազնավուրի մահից հետո, Հայաստան հիմնադրամը շարունակում է գործել։ Այն օգնել է տասնյակ հազարավոր ընտանիքների, կառուցել է հարյուրավոր դպրոցներ և հիվանդանոցներ,
ստեղծել է հազարավոր աշխատատեղեր, բայց ամենակարևորը, այն ստեղծել է մոդել, թե ինչպես կարելի է անել բարեգործություն ճիշտ կերպով։ Մոդել, որը հիմնված է թափանցիկության, հաշվետվողականության և հարգանքի վրա։ Մոդել, որը ցույց է տալիս, որ հնարավոր է օգնել առանց շահագործման, առանց կոռուպցիայի, առանց դավաճանության։ Բայց Ազնավուրի ժառանգությունը ոչ միայն Հայաստան հիմնադրամն է, այն նաև այն մարդիկն են, ում նա ոգեշնչեց։ Այն երիտասարդ հայերն են, ովքեր տեսան նրա օրինակը և որոշեցին նվիրել իրենց կյանքերը ծառայելու իրենց ժողովրդին։ Այն բարեգործներն են, ովքեր լսեցին նրա պատմությունը և որոշեցին շարունակել նրա գործը։ Այն պարզ մարդիկն են, ովքեր հավատացին, որ մեկ մարդ կարող է փոխել աշխարհը և որոշեցին փորձել ինքներս։ Սա է Ազնավուրի իրական ժառանգությունը, ոչ թե նրա գումարը, ոչ թե նրա հռչակը, այլ նրա ոգին։ Ոգի, որը հրաժարվեց հանձնվել, հրաժարվեց կորցնել հույսը, հրաժարվեց դադարել հավատալ Հայաստանի ապագային։ Բայց կա մեկ այլ ժառանգություն, որը Ազնավուրը թողեց մեզ։ Ժառանգություն չլուծված հարցերի։ Հարցեր այն մասին, թե ինչ իսկապես տեղի ունեցավ այն տարիներին։ Հարցեր այն մասին, թե ով իսկապես պատասխանատու է գողության համար։ Հարցեր այն մասին, թե որտեղ են այժմ այն միլիոնները, որոնք երբեք չհասան իրենց նշանակման վայրը։ Այս հարցերը դեռ սպասում են պատասխանների։ Եվ մինչև մենք չգտնենք այդ պատասխանները, Ազնավուրի պատմությունը կմնա անավարտ։ Մինչև մենք չբերենք արդարադատություն այն մարդկանց, ովքեր գողացել են նրա անծաները, նրա ժառանգությունը կմնա կեղտոտված։ Մինչև մենք չապահովենք, որ այս երբեք այլևս չկրկնվի, նրա զոհողությունը կմնա անարժեք։ Այսօր, երբ մենք նայում ենք հետ այն տարիներին, մենք տեսնում ենք պատմություն, որը միաժամանակ է ոգեշնչող և սրտառուչ։ Ոգեշնչող, որովհետև ցույց է տալիս, թե ինչ կարող է անել մեկ մարդ, երբ նա իսկապես հավատում է ինչ-որ բանի։ Սրտառուչ, որովհետև ցույց է տալիս, թե ինչպես կարող են լավագույն մտադրությունները դառնալ զոհ ամենավատ համակարգերի։ Բայց ամենակարևորը, այն ցույց է տալիս, որ պատմությունը դեռ չի վերջացել, որ մենք դեռ ունենք ընտրություն շարունակել Ազնավուրի գործը ճիշտ կերպով կամ թույլ տալ, որ նրա զոհողությունը մոռացվի։ Բայց կա մեկ այլ բան, որը մենք պետք է հիշենք։ Ազնավուրի պատմությունը ոչ միայն պատմություն է անցյալի մասին, այն նաև պատմություն է ներկայի մասին, որովհետև այն համակարգերը, որոնք թույլ տվեցին գողությանը տեղի ունենալ, դեռ գոյություն ունեն։ Այն մարդիկ, ովքեր շահագործեցին Ազնավուրի բարեգործությունը, դեռ ապրում են մեր մեջ։ Այն մտածելակերպը, որը թույլ տվեց, որ կոռուպցիան ընդունվի որպես նորմալ, դեռ տարածված է։ Եվ մինչև մենք չփոխենք այս ամենը, Ազնավուրի պատմությունը կշարունակի կրկնվել։ Նոր անուններով, նոր դեմքերով, բայց նույն արդյունքով։ Լավ մարդիկ փորձում են օգնել, և վատ մարդիկ գողանում են այդ օգնությունը։ Ուստի ինչ կարող ենք մենք անել։ Ինչպես կարող ենք մենք ապահովել, որ Ազնավուրի ժառանգությունը պահպանվի, որ նրա զոհողությունը չմոռացվի, որ նրա պատմությունը ծառայի որպես դաս ապագա սերունդներին։ Պատասխանը պարզ է, բայց դժվար։ Մենք պետք է խոսենք։ Մենք պետք է պահանջենք ճշմարտություն։ Մենք պետք է պայքարենք կոռուպցիայի դեմ ամենուր, որտեղ տեսնում ենք այն։ Մենք պետք է աջակցենք այն կազմակերպություններին, որոնք աշխատում են թափանցիկ և պատասխանատու կերպով։ Մենք պետք է ուսուցանենք մեր երեխաներին, որ լռությունը ոչ թե անվտանգություն է, այլ համակցություն։ Եվ ամենակարևորը, մենք պետք է հիշենք։ Հիշենք Ազնավուրին, հիշենք նրա գործը, հիշենք նրա զոհողությունը։ Բայց նաև հիշենք այն մարդկանց, ովքեր մեռան, որովհետև չստացան նրա օգնությունը։ Հիշենք այն ընտանիքները, որոնք դեռ սպասում են արդարադատության։ Հիշենք այն ճշմարտությունը, որը դեռ թաքնված է։ Ազնավուրի պատմությունը պատմություն է սիրո և դավաճանության մասին։ Սիրո դեպի Հայաստան, որ այնքան խորն էր, որ նա պատրաստ էր զոհել ամեն ինչ դրա համար։ Եվ դավաճանության այն մարդկանց կողմից, ովքեր շահագործեցին այդ սերը իրենց սեփական շահի համար։ Բայց այն նաև պատմություն է հույսի մասին։ Հույսի, որ նույնիսկ ամենամութ ժամանակներում, նույնիսկ ամենակեղտոտ համակարգերում կան մարդիկ, ովքեր հրաժարվում են հանձնվել։ Մարդիկ, ովքեր շարունակում են հավատալ, շարունակում են պայքարել, շարունակում են հույս ունենալ։ Ազնավուրը եղավ այդ մարդկանցից մեկը, և նրա օրինակը շարունակում է ոգեշնչել մեզ այսօր։ Բայց վերջում մենք պետք է հարցնենք ինքներս մեզ. արդյոք մենք արժանի ենք Ազնավուրի ժառանգությանը։ Արդյոք մենք շարունակում ենք նրա գործը այնպես, ինչպես նա գուզեր։ Արդյոք մենք պաշտպանում ենք այն արժեքները, որոնց նա հավատում էր։ Արդյոք մենք պայքարում ենք այն անարդարության դեմ, որը նա տեսավ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները կախված են մեզանից, յուրաքանչյուր մեզանից։ Որովհետև Ազնավուրի ժառանգությունը ոչ թե ինչ-որ բան է, որը մենք ժառանգում ենք։
այն ինչ-որ բան է, որը մենք պետք է վաստակենք։ Յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ընտրությամբ, յուրաքանչյուր գուրգործողությամբ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հետևել եք այս ողբերգական պատմությանը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե որտեղ է Շարլ Ազնավուրը դեռ հիշվում։ Եվ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի չկորցնեք ճշմարտությունը պատմության կուռքերի մասին։